Հիմի, պարոն Գալջյան, եկա իմ սիրած թեմային՝ մանկապարտեզներին։ Այդ որ ասում եմ, նախ շնորհակալություն ձեզ, որ դուք ապացուցեցիք, որ դատախազությունը, ՀԿՑ-ն, հակակոռուպցիոնը, ԿՊՑ-ն, ԳԼՑ-ն, ինչ ուզում եք ասեք, 8 տարի չգիտեմ ինչի հետ են խաղացել։ Գլուխներն են քորել, բայց 70 մանկապարտեզից մի հատ չեք կարածել հետ բերեք։ Ձեր քաղաքական թիմին եմ ասում, բա գնայիք բերեիք, բա բռնեիք դատեիք։ Ում վրա եք մունատ գալիս, որ էդի եմ ուզում հասկանալ։ Եթե մտածում եք, որ Մեսրոպը կաշկանդված է էդի քննարկելու, շատ սխալվում եք չարաբար։ Այդ որ ասում եք մանկապարտեզ են տվել, էս են արել դուք օրինակի համար, պարոն Գալջյան։ Բա մի հատ հարց եմ տալիս, ձեր դատախազությունն ու քննչական կոմիտեն զապիս պետք է լինի, որ մոնտաժ անի, մարդկանց վրա գործ հարուցի։ Թե գնան ասեն ստորացել ենք, մարդուն մեղադրանք առաջադրեն։ Բա գնայիք բերեիք մանկապարտեզ, մունատ գալն ում վրա եք գնում գալիս։ Կամ այդ ինչ եք որոշել, որ 97-ից մինչև, չգիտեմ, կեսն եք բան արել։ Ուրիշ ժամանակ էլի մաթեմատիկայից շատ վատ եք, չեք կարող հաշվել, որ 26 տարի է, ասում եք 30 տարի նախկինները, բա 30 տարին չէ, մինչև հիմի քննարկեք ինչ ա եղել։ Խի չեք արել, խի եք սենց ընտրովյու կամ չգիտեմ ինչ անում։ Ու նորից ասեմ, դատախազություն, Աննա Վարդապետյան ու մնացածներ, սաղը իրար հետ, բիրիկ, ԱԱՑ-ից բռնած, այդ 70 մանկապարտեզներից 8 տարվա մեջ մի հատ խի հետ չեք բերել։ Չեմ տեսել ստեղ ինձանից բացի մեկը, որ խոսացած լինի մանկապարտեզների թեմանից։ Բռնեք, դատեք, հետ բերեք։ Կաշկանդված եմ, ոչ, ձեր հետ միասին, հրամայականով էլ կասեմ, պիտի հետ վերադարձվի այդ մանկապարտեզները։ Մի հատ էլ լուրջ դեմքով, չգիտեմ, իմ հետ պոլեմիկա ու առաջինը կգնաք Նիկոլ Փաշինյանի քավորի մանկապարտեզը հետ կբերեք։ Չնայած օբյեկտիվության տեսակետից որ լինեմ, միակ եզակիներից է, որ հիմա էլ է մանկապարտեզ ծառայում, թե կրթական մշակույթի համար է ծառայում։ Եթե չգիտեք, Բանգլադեշում է։ Կգնաք 95 մանկապարտեզի կողքն է, կտանեմ ցույց կտամ ձեզ։ Նորից եմ կրկնում, դուխ ունեցեք, առաջինը գնացեք Նիկոլ Փաշինյանի քավորի մանկապարտեզը հետ բերեք առաջինը։ Ու այդ մանկապարտեզները պիտի վերադառնա երեխեքին, սաղ ծերից ծեր։ Ես եթե լինեի իշխանության, հիմա բերած կլինեի էդի։ Եղավ 8 տարվա մեջ ես հայտ չեմ ներկայացրել երբևիցե, հասկացաք, այդ է տարբերությունը։ Իսկ դուք ներկայացրել եք, ու այդ խոստումներով եք եկել ու խաբել եք քաղաքացուն։ Գնացեք, բերեք։